Ողջույն, Ինֆոկոմի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ քաղաքագետ Օլյա Ազատյանին եւ մշակութաբան Համլետ Մելքումյանին։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր խոսելու ենք քաղաքացիական շարժումների մասին։ Ձեր տպավորությամբ անկախ Հայաստանում քաղաքացիական շարժումները որ պահից սկզբնավորում առան եւ կարելի է արդյոք տարանջատումներ դնել քաղաքացիական շարժումների համար Հայաստանում։ Ես ճիշտն ասած չգիտեմ այդպիսի հետազոտություն, որ մանրամասն ուսումնասիրել եւ վերլուծել է 1991 թվականից մինչ օրս քաղաքացիական շարժումները, բայց կարծում եմ, որ գիտենք, որ 91-ից սկսած եղել են քաղաքացիական շարժումներ, ուսանողական շարժումներ, բանակի թեմաներով առնչվող շարժումներ, սակայն ես անձամբ ավելի ծանոթ եմ այն շարժումներին, որոնք սկսվել են 2000-ականների սկզբից, եւ կարծում եմ, որ եթե խոշոր հաշվով բաժանենք, լինի 91-ից մինչև երևի թե 2000-ականներ, 2000-ականներից մինչև 2008 եւ 2008-ից այս կողմ։ Ես համենայն դեպս կարծում եմ, որ այս բաժանումն է, բայց լավ կներ, որ հետազոտություն լիներ, հետազոտություն արվեր, որպեսզի նաեւ մենք մեր փորձառությանը ծանոթանայինք, որքան գիտեմ չկա այդպիսի հետազոտություն։ Ընդհանուր առմամբ համաձայն եմ Օլյայի ներկայացրած բաժանումների հետ, ես ավելի կոշտ կբաժանեի երկու շրջանով միջև 90-ականներից միջև 2008 մակամարտի 1-ին հետևող իրադարձություններ, որոնք ճիշտ է այդ ժամանակվա հանրային դիսկուրսում, հանրային խոսույթի մեջ չձևակերպվեցին որպես քաղաքացիական շարժում, բայց հիմնականում իրենք ընկալվեցին որպես կուսակցական քաղաքական իրադարձություններ, բայց իմ որպես մասնագետ շարժումների դիտարկելու, ուսումնասիրելու փորձառությունից ելնելով ես կանեի այդ բաժանումը միջև 2000-2008 եւ դրան հետևող մի տարին եւ կթողեի մի դատարկ տարածք ու ես կնշեի արդեն կինո Մոսկվայի կոնկրետ կինո Մոսկվայի պահպանման շարժումից սկսած եւ 2018 12 թվականից սկսած շարժումների ալիքները, հա։ Ինչ հիմնական խնդիրների են անդրադարձել հայաստանյան քաղաքացիական շարժումները եւ դրանց այդ շարժումների սկզբնավորման բուն պատճառները որոնք են եղել։ Ես կարծում եմ, եթե ընդհանուր առմամբ խմբավորենք մի քանի թեմաների մեջ, Հայաստանում համենայնպես 2008 թվականից այս կողմ, կարող ենք նաեւ ասել 2007 թվականից այս կողմ, որտեղ Թեղուտի շարժումը սկսվել է դեռևս 2006 թվականի վերջերին, եղել են հիմնականում մի քանի թեմաներով, սոցիալական թեմաներով, բնապահպանական, քաղաքային եւ նաեւ որոշ իրավունքների թեմաներով, որոնք հատվել են երբեմն սոցիալական հարցերի հետ։ Ինչ վերաբերվում էր թե ինչու են սկսվել, ես կարծում եմ, որ որքան որ ես կարողացել եմ դիտարկել սկզբնաղբյուրները, հիմնականում մասնակիցների կամ ակտիվիստների մոտիվացիան եղել է անարդարություն, այսինքն մարդիկ դուրս են եկել փողոց, հատկապես հաշվի առնելով այն արդարությունը, այն անարդար միջավայրը կամ անարդար պրակտիկան, որը իրենք ապրում են, տեսնում են եւ կրում են։ Կարծում եմ հիմնականը դա էր, իհարկե կան նաեւ այլ երկրորդային պատճառներ, սակայն ես կարծում եմ, որ առաջնայինը դա էր։ Թեմաները եթե վերցնենք թեմաների սպեկտրին, կարող ենք մի քանի բնապահպանական, չէ, փաստորեն հիմնականներից ես կառանձնացնեի բնապահպանականը, որը ոչ միայն անկախության շրջանին բնորոշ ուրեմն շարժում էր, այսինքն ուներ պատմություն, եթե ոչ ներկա մասնակիցները, չնայած ներկա շարժման մասնակիցներն էլ իրենք տեղյակ են նախկին շարժումներից ենթադրում եմ, այլ հայաստանյան համատեքստում բնապահպանական շարժումները, չէ, 80-ականներից սկսած, այսինքն կա պատմություն
Ընդ որում այդ պատմությունը նաև միայն հայաստանյան չի, այլ խորհրդային տարածաշրջանային է, այսինքն ներառում Վրաստան, մի քիչ էլ Ադրբեջան, բայց անկախության շրջանում կոնկրետ բնապահպանական թեմայով շարժումներ իրենք ունեն նաև անցյալ։ Երկրորդը այդ արդարության փնտրտուքը, որ Օլյան շատ ճիշտ դիտարկեց, այլ ճիշտ պայքարը անարդարության դեմ եւ պայքարը ռացիոնալ արդարության, երևի թե ռացիոնալ արդարության համար, որ իր մեջ կարելի էր բաժանել մի քանի երկու ճյուղերի, երևի թե մեկ քաղաքական կամ երկու չէ, երեք, այսինքն կոնկրետ մեկ իմ պատկերացմամբ քաղաքականը եւ իրավականը, որոնք աշխանաբար սկսում են գերակշիռ դառնալ, այսինքն դրան զուգահեռ սոցիալական արդարության հարցը ավելի հաճախ մտնում էր քաղաքական, ընտրական process-ների մեջ, քաղաքական process-ների մեջ, բայց իրավական եւ կոնկրետ օրինակ շարժումներից եթե նշենք բանակն իրականում շարժումը, որը ես չեմ հիշում երբ այդ շարժումը առաջացել, բայց 2011 իր թիրախավորած խնդիրները եւ սոցիալական էին եւ իրավական էին եւ արդարության Չնայած այդ շարժումը շատ երկար քննադատվեց, միջև վերջերս էլ քննադատում էր, բայց իր արդյունավետությունը հանրային իրազեկման տեսանկյունից շատ բարձր էր, այսինքն իր կարևորությունն էլ հանրային դաշտում հայտնվելու նորից բավական բարձր էր եւ այն խնդիրները, որ թիրախավորում են։ Այն թեմատիկ սպեկտրը, հա, եթե նայենք այդ տեսանկյունից, չնայած մենք կարող ենք ասել, որ բոլոր հարցերը ինչ որ թեմատիկ ուղղություններով են, բայց ընդհանուր առմամբ իրենք բոլորը քաղաքական խնդիրներ լուծող կամ քաղաքական հարցադրումներով, խնդրայնացումներով շարժումներ էին, ճիշտը այդ միանգամից չի, որ ձևակերպվում էր որպես քաղաքական։ Ես կարծում եմ, որ Հայաստանում քաղաքացիական շարժումների մասին խոսելիս ինձ համար միշտ կարևոր է տարանջատել շարժումների երկու տեսակ՝ կազմակերպված շարժումներ եւ անկազմակերպ կամ հատվածային շարժումներ, որոնք թեև մի ընդհանուր թեմային են վերաբերվում, սակայն կազմակերպված շարժման ձև չունեն, այսինքն չունեն սկիզբ, ընթացք եւ ավարտ։ Օրինակ, այդ շարժումներից է ինձ համար կանանց իրավունքներին առնչվող շարժումը, այսինքն մենք չենք ունեցել մեծ ֆեմինիստական մի շարժում, որ ընթացել է սկիզբ, ընթացք, ավարտով, սակայն 2000-ականների սկզբից մենք ունենք կանանց իրավունքներին առնչվող հատվածային թեմատիկ, որը ինձ համար եւս շարժում է ընդհանուր առումով, սակայն մենք չենք կարող դա բնութագրել որպես կազմակերպված մեկ շարժում եւ կարծում եմ, որ եթե մի քիչ ավելի մանրամասն ուսումնասիրենք, այդպիսի թեմատիկ շատ բաներ, օրինակ նույնասեռականների հարցերով, հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով մենք շարժումներ չենք ունեցել, բայց եղել են անհատներ եւ հասարակական կազմակերպություններ, որոնք այդ հարցը առաջ են տարել, զարգացրել են, ունեցել են օրակարգ, բայց կազմակերպված ընթացք չի ունեցել այդ գործողությունը։ Այս ամբողջ շարժումների ընթացքում ո՞րն էր դրանց հաջողության կամ տապալման, ձախողման պատճառները եւ ո՞րն ենք մենք համարում այդ շարժումը հաջողված է թե տապալված։ Այսինքն սկզբունքը ո՞րն էր այդ նուրբ սահմանը, երբ որ համարում ենք, որ այս շարժումը հաջողված էր կամ տապալված։ Անկեղծ ասած, այդ հարցի մասին ես շատ երկար եմ մտածել, հատկապես երբ որ շատ ակտիվ ներգրաված էի քաղաքացիական շարժումներում եւ ինձ համար հետաքրքիր էր, եթե օրինակ Թեղուտի հարցը լուծվի կամ Աշտոցի պուրակում բարձրացված հարցերը լուծվեն, արդյոք մենք իրոք կարող ենք արձանագրել, որ այս քաղաքացիական շարժումը հաջող ընթացավ։ Ես եկել եմ այն եզրակացության, որ քաղաքացիական շարժումը ինձ համար ընթացք է, այսինքն ինքը ունի ինչ-որ մի սկիզբ, սակայն չունի ավարտ, որովհետև իմ փորձառությունը ներգրաված լինելով քաղաքացիական շարժումներում ցույց է տալիս, որ երբ որ դու սկսում ես մտածել մի թեմայի մասին, գալիս են նաև այլ թեմաներ, սկսում ես քո թեման հատել այլ թեմաների հետ, այնպես որ
այդ ընթացքում ինձ համար մարդուց քաղաքացի դառնալն է հաջողությունը, այսինքն երբ որ դու դառնում ես քաղաքացի, դա արդեն ամբողջ կյանքի համար ես դու սկսում այդպես մտածել, քեզ մոտ զարգանում է քննադատական մտածողություն։ Այնպես որ եթե ես խոսում եմ որևէ շարժման հաջողության մասին, ես նախ եւ առաջ հաշվի եմ առնում այդ շարժման մոբիլիզացիոն բնույթը եւ թե որքանով է կարողացել մոբիլիզացնել հասարակությանը, որովհետեւ շատ լավ հիշում եմ, երբ մենք 2007-8-9 թվականներին Թեղուտին խմբով ցույցեր էինք անում, օրինակ այն ժամանակ VTP բանկի մոտ, մենք ընդամենը 6-7-8 հոգով էինք, լրագրողներն ավելի շատ էին, կողքից ուսումնասիրողները ավելի շատ էին, քան, բայց հետո ձնագնդիկի էֆեկտ են, չէ՞ ասում, այդ էֆեկտով մեզ միացան նոր մարդիկ, որոնք դարձան քաղաքացիներ, որոնց սկսեց հետաքրքրել այլ հարցեր, օրինակ երբ որ մենք Թեղուտի խմբից առաջացավ Թրջկանի խումբը, Թրջկանի խմբի Թեղուտի խմբից առաջացավ նաև Մաշտոցի պուրակի խումբը, երբ որ մենք 2011 թվականին արեցինք առաջին ակտիվիստական ֆորումը, իսկ 2008-ից մինչև 18-ը եղել է երկու մեծ ակտիվիստական ֆորում 2011 եւ 2014 թվականներին, որտեղ մենք ընդհանուր համագործակցության օրակարգ էինք փնտրում տարբեր քաղաքացիական շարժումների հետ, ինչու այդպես էլ չհաջողվեց ունենալ տարբեր պատճառներով։ 2011 թվականի առաջի ֆորումը, որ մենք կոչեցինք հեղաֆորում, այդ ֆորումի ընթացքում օրինակ ծնվեց բանակն իրականում նախաձեռնությունը։ Երբ որ մենք քննարկում ենք, բանակն իրականումը այսօր էլ դեռ ակտիվ է, այնքանով որքանով մասնակիցները ժամանակ են ունենում եւ կարողանում են ներգրավել, եւ սակայն չեն կարող ասել բանակն իրականումի այս պահին հաջողությունները որոնք են, բայց այն, որ այդպիսի հարցեր են բացահայտում, որ նոր մարդիկ են սկսում մտածել օրինակ բանակի խնդիրների մասին, դա ինձ համար երևի թե ամենակարևոր հաջողությունն են, որ ունենում են եւ բերում են քաղաքացիական շարժումները։ Ես ինքս առաջի անգամ առնչվել եմ Մաշտոցի պուրակի շարժմանը եւ դրանից հետո արդեն ամեն տարի տեղ ունեցող շարժումներ ինչ որ կերպ առիթ եմ ունեցել հենց մոտիկից տեսնելու, դիտարկելու, տեղ-տեղ մասնակցելու։ Ու իմ եզրակացությունը ինձ համար այն է, որ ցանկացած քաղաքացիական շարժում, նախ մենք ես կարիք եմ տեսնում, որ պետք է ձևակերպել, թե ինչն է այդ քաղաքացիական շարժումը, ինչ է այդպես ընդհանուր վրա ասում ենք եւ այսինքն չենք հասկանում բառապաշարը դրա շուրջ արժի հստակեցնել եւ օրինակ երբ օգտագործում ենք ակտիվիստ եւ այլն, ես օրինակ խուսափում եմ ինքս օգտագործեմ, որովհետեւ այդ բառերը, հենց բառերը դրանց շուրջ անընդհատ իմաստային փոփոխության են ենթարկվում եւ նոր նշաններ են մտնում դրանց մեջ, նոր կոնտեքստներ են մտնում։ Նախ արժի հստակեցնել, թե ինչին ենք մենք ասում, փորձում ձևակերպենք որպես քաղաքացիական շարժում։ Սրանից դուրս այն բոլոր շարժումները, որոնք ես դիտարկել եմ, տեսել եմ կամ առնչվել եմ, մասնակցել եմ, միշտ եղել են պահեր, որ մարդիկ, որոնք ներգրավված են, մարդիկ, որոնք կողքից են դիտել եւ այլն, ունեցել են տարբեր հակասական կարծիքներ, առաջինը միշտ քննադատական, որ ինչ իմաստում են այդ շարժումները եւ ինչ խնդիր են լուծում, եթե ամեն ինչ սուտ է, ամեն ինչ որոշված է եւ այլ։ Սա քաղաքական բովանդակության իհարկե բացակայությունից է նաեւ, բայց ես ինչքան տեսել եմ, որտեվ փաստորեն 2008-12 թվից մինչև 2018-ը ես անընդհատ հետևել եմ բոլոր process-ներին եւ տեսել եմ, որ դրանք կաթիլ հավաքվող գիտելիքներ են, որոնք տարբեր նշանակության գիտելիքներ են իհարկե, շատերը կարող են ասել, որ դա օրինակ վնասա հանրությանը, հավանդական չեմ հարաբերություններին հանրային կազմակերպման հարաբերություններին,
Միրուշ կարող է ասել, որ ոնց որ օրինակ Օլյանը ասում, որ դրանք նպաստում են մարդուց քաղաքացի կերտելու, ձևավորելու գործընթացին։ Ես տեսնում եմ, որ դրանք պետք չի չափել, որ իրանց հաջողությունը է իմ տեսանկյունից, այլ դրանց գիտելիքի կուտակումը եւ փոխանցումը հանրային համակեցությունը ավելի արդյունավետ կազմակերպելու համար, այսինքն հանրային առօրյայում քաղաքական, տնտեսական, իրավական, սոցիալական արդարության, փոխօգնության խնդիրները լուծելու համար իրենք իսկապես հաջողված են։ Մեն մեկնաբանություն, սրանք անկախ են բոլոր մեկնաբանություններից, թե սրանք ինչ տեսակ շարժումներ էին, արդյոք վնաս էին, թե օգուտ էին, այս մի գիծ, որ ինքը ունի կրթական բաղադրիչ, արդեն իսկ հաջողված դա այն է, որ մարդիկ փոխօգնության մեխանիզմներ են մշակում որևէ կոնկրետ խնդիր լուծելու, իսկ խնդիրները մենք տեսնում ենք, որ բազմազան են մեր հանրության մեջ, այսինքն իրենք հաջողված են։ Այդ առումով հաջողված են նաև, այսինքն ինչի են առաջանում, եթե նայենք այդ բոլոր շարժումները, որոնք երբևէ առաջացել են, իրենք առաջանում են այն դաշտերում, որտեղ կա կամ պետական ինստիտուտների համակարգային խնդիրներ, կամ ինստիտուտները չեն գործում, կամ կա բարձր կոռուպցիա, կամ ընդհանրապես ինստիտուտը չկա, այսինքն երբ կա մոբիլիզացում լուծելու ինչ-որ մի խնդիր, հնարավոր է այդ մոբիլիզացումը որպես հաջողություն տարածել նաև օրինակ ինստիտուտների ձևավորման տրամաբանության։ Եթե կարելի է մի լրացում անեմ, ուղղակի մեր փորձառությունը բերելով հեղափոխություն, ակտիվիստական փորձառությունը բերելով հեղափոխություն, երբ ես մտածում եի, թե օրինակ ես ակտիվիստական որ փորձառություն եմ օգտագործել հեղափոխության ժամանակ, դրանք առաջինը այն ցանցերն էին, որոնք տարբեր ակտիվիստական խմբերում հնարավոր էր եղել ստեղծել։ Ցանցեր ասելով նկատի ունեմ եւ Երևանաբնակ եւ մարզաբնակ բոլոր այն մարդկանց ու խմբերին, ում հետ շատ արագ ուղղակի մեկ նամակով հնարավոր էր հասնել կամ մեկ զանգով, որը շատ հեշտ հնարավոր է լինում փորձի կամ ինֆորմացիայի փոխանակում անել, հետո ապակենտրոն ինքնակազմակերպումներ, որի փորձառությունը մենք նույնպես ունեցել ենք քաղաքացիական տարբեր շարժումների ժամանակ եւ այդ իմաստով հեղափոխության ժամանակ, իսկ իմ կարծիքով չնայած շատերին որ դա ինչ-որ կազմակերպված հեղափոխություն, ես կարծում դա ժողովրդական հեղափոխություն էր, այդ փորձառությունը մեզ բավականաչափ օգնեց։ Խոսենք նաև քաղաքականի եւ քաղաքացիականի խմբերի համագործակցության մասին եւ այն մասին, որ ինքներդ էլ հիշում եք, որ տարիներ շարունակ երբ մի հարց բարձրացնում էր քաղաքացիական խումբը, նրանք խուսափում էին ասելու, որ սա քաղաքական հարց է։ Ձեր տպավորությամբ ինչի համար էր այսպես, որովհետև վախենում էին, որ կարող է կուսակցականացվի հարցը, ծառայի ինչ-որ կուսակցական խմբի շահերին, որովհետև ակնհայտորեն որոշ դեպքերում հարցերը քաղաքական էին, բայց քաղաքացիական խմբերը խուսափում էին ասել, որ սա քաղաքական հարց է։ Մի քանի պատճառ կար դրա համար, որ խուսափում էին, եւ երբեմն նաեւ այդ պատճառները շատ տարբեր էին եւ շատ հեռու իրարից, մի մասը ակտիվիստների այդքան գիտակցություն չուներ, որ այդ հարցերը քաղաքական են, էլի շատերի հետ տարբեր քննարկումներից եմ ես դա բարձել, բայց ես կարծում եմ ընդհանուր պատկերը այն էր, որ մենք բոլորս հասկանում ենք, որ քաղաքական կուսակցությունները ձախողել են այն ոլորտները եւ իրենց փոխարեն մենք ենք եկել այդ տարածք, այսինքն եթե մենք ունենայինք լավ ընդդիմություն, կազմակերպված ընդդիմություն, միգուցե եւ կուսակցությունները առաջ կտանեին այդ հարցերը, բայց մինչև 2008 եւ երբեմն նաեւ 2014-ից սկսած արդեն ակտիվ ընդդիմություն չկար, որը որ առաջ կտար այդ հարցերը եւ քանի որ նաեւ համբավ չունեին
եւ մարդիկ շատ վատ են վերաբերվում կուսակցություններին, ակտիվիստները չէին ուզում որևէ ձևով ասոցիացվել, թեև ես կարող եմ ասել, որ շատ են եղել փորձեր ակտիվիստներին ներգրավելու տարբեր քաղաքական խմբերի ու կազմակերպությունների միջև, ինչը երբեմն հաջողվում էր անհատ ակտիվիստների պարագայում, բայց խմբերի առումով երևի ներսից կորիզ խումբը խմբերի շատ ուժեղ էր, այդպես էլ չէր հաջողվում խմբին տանել եւ ներգրավել, եւ մի բան էլ եմ ուզում ասել քաղաքացիական շարժումների ու քաղաքականության հատման մասին, ընդհանրապես երբ որ ուսումնասիրում ես դրսի փորձառությունը, քաղաքական շարժումները միշտ ակտիվանում, ընդլայնվում, զարգանում են այն միջավայրերում, որտեղ կա ակտիվ քաղաքական ընդդիմություն եւ որտեղ տեղի են ունենում ակտիվ քաղաքական process-ներ։ Այդ իմաստով 2008 թվականի քաղաքական գործընթացները իրապես նպաստեցին քաղաքացիական խմբերի ի հայտ գալուն, իրենց աճին, ձևավորմանը եւ մենք տեսանք, որ 2015-ից հետո, երբ որ քաղաքական դաշտը մի քիչ գնաց դեպի մարման, քաղաքացիական խմբերը եւս սկսեցին գնալ դեպի մարման, այսինքն դա միայն Հայաստանի փորձառությունը չէ, դա գիտական հայրույթը եւս բավականաչափ ուսումնասիրել է եւ ասում է, որ քաղաքական միջավայրերում ակտիվ քաղաքական բանավեճերի քննարկումների շրջանում է, որ նաև նպաստավոր պայմաններ են ստեղծվում քաղաքացիական շարժումների համար։ Այսինքն մեկը մյուսին փոխ լրացնելը չափազանց կարևոր է քաղաքացիական եւ քաղաքական խմբերի դրած նպատակներին հասնելու համար։ Ես ենթադրում եմ, թե քաղաքական եւ քաղաքացիական շարժումները, քանի որ երկուսն էլ ըստ էության խորքային առումով քաղաքական են, իրենք անդադ գործում են զուգահեռ, այսինքն այդ փոխլրացում կարող է միտեղ փոխլրացնել, կարող է մի այլ դեպքում միմյանց խոչընդոտեն, բայց մեծ հաշվով իրենք նպաստում են հանրության քաղաքականացմանը։ Հիմա այն դեպքերում, երբ հանրությունը ապաքաղաքականացված է կամ ապաքաղաքականացվել է եւ քաղաքականությունն էլ ապաքաղաքականացված է, ոնց որ դուք նշեցիք, չէ՞, ազգային ժողովի ամբիոնից ասում էին եկեք ամբիոնը չքաղաքականացնենք, այսինքն Հա, այսինքն երբ քաղաքականությունը ապաքաղաքականացված, ամեն ինչը ձևակերպվի որպես քաղաքական, որպես կուսակցական, հետեւաբար ինքը կստանա բացասական կոնոտացիա, որի հետ նույնականացվելը նշանակում է կոնկրետ այդ տարիների Հայաստան, ասենք մինչև ինչքան 2000-ականների Հայաստանի քաղաքական իրավի մշակույթի հետ համեմատած նշանակում էր ունենալ ինչ էր նշանակում կուսակցական, այսինքն լինել ընդգրկվել մի մեխանիզմի մեջ, կլանային մեխանիզմի մեջ, որը հնարավորություն կտա օգտվել կոռուպցիոն սխեմաներից, պարտադիր չի այդ ֆինանսական, այլ ուժի իշխանության եւ հետեւաբար ստեղծել սոցիալական անարդարություն, ինչի դեմ արդեն կար հանրային բացասական տրամադրվածություն։ Այդ պատճառով ենթադրում եմ, թե նաեւ հավելած Օլիայի ասացին, որ կար այդ խուսափումը չքաղաքականացնել, մանավանդ որ այդ տարիներին տենց մեծ ընտրություն էլ չկար քաղաքականանալու, որտեղ բոլորին հայտնի կուսակցություններ էին իրենց վարկաբեկված պատմություններով եւ գործողություններով։ Այսինքն նոր դաշտը ինձ թվում է Հայաստանում տեղ ունեցավ հակառակը, որ քաղաքացիական շարժումները ստեղծեցին կամ ինչ որ տարածք բացեցին նոր քաղաքական դաշտի ձևավորման, քաղաքական կառույցների ձևավորման, օրինակ նոր կուսակցությունների, օրինակ քո քաղաքացու որոշումը ես համարում եմ քաղաքացիական խմբերից ձևավորված որպես Բայց ես այդտեղ Համլետին հարց ունեմ։ Երբ որ նայում ենք Քոին, ես կարծում եմ, որ Քոի այդ կուսակցության անդամները դեռևս մնացել են ակտիվիստներ, որովհետև ինձ համար քաղաքականությամբ զբաղվող քաղաքական կուսակցության անդամի գործունեությունը մի քիչ տարբեր է ակտիվիստական գործունեությունից։ Ես կարծում եմ, որ Քոյի
անդամները դեռևս մտածում են ակտիվիստական կաղապարներով, բովանդակությամբ եւ ձևերով։ Եթե այդ տեսանկյունից նայենք, կներես, ես կոնկրետ այդ բովանդակային, այդ մասը չեմ վիճարկում, այլ կոնկրետ այն փաստը, որ շարժումից կայացավ կուսակցություն, այդ մնացածը չդիտարկեմ, որտեղ շատ ուշադիր չեմ նայել, բայց այդ նույն տրամաբանությամբ մենք կարանք հետաքրքիր ֆիքսենք, որ կառավարությունը ներկա, կոնկրետ վարչապետը մնացել է ընդդիմության ֆորմատի մեջ։ Շնորհակալ եմ քննարկման համար։